Հոկտեմբերի 27-ի ոչ-ժագործությունից 25 տարի է անցել, ու տարբեր ժամանակներում տարբեր իշխանություններ խոստանում էին այն ամբողջությամբ բացահայտվել ու այդպես էլ չի ստացվում։ Ձեր կարծիքով ի՞նչն է պատճառ, ի՞նչն է խոչընդոտում գործի ամբողջական լիարժեք բացահայտմանը։ Ես չգիտեմ գործի ամբողջական բացահայտմանը ինչն է խոչընդոտում, այդ հարցրեք քնչական մարմիններին, դատախազությանը, իմ համար գործը բացահայտված։ Եվ ովքեր են ձեր հարցերի մեղավորը։ Գիտեք ինչ, ես եթե ակնկալում եք, որ պիտի որևէ մարդու կամ հնատի անուն տամ, ես նման բան չեմ անի, ես ժամանակների ու իրավիճակների գնահատական եմ տալիս, իսկ այդ գնահատականը 25 տարի առաջ ու այսօր քաղաքական իրավիճակները գրեթե նույնն են, կապետություն, որը այն ժամանակ էլ ու հիմա էլ կողմ է մեղրիով միջանցք ունենալու կամ այն ժամանակ մեղրին լաչինով փոխանակելու, և կան քաղաքական գործիչներ ու անհատներ, ովքեր այն ժամանակ էլ կողմ էին և համարում էին դա լավ տարբերակ, հիմա էլ են համարում դա լավ տարբերակ, անգամ լաչինն ու մեղրին նույնականացնում են, և կա պետություն, որը դրան դեմ է, պետության անունը Միացյալ Նահանգներ է, որը այն ժամանակ էլ թույլ չտվեց, և այդ էր պատճառը, որ Հեյդար Ալիևը Քիվեսում հրաժարվեց այդ տարբերակին, դեմ գնաց այդ տարբերակին, ինչի համար էլ Ալիևին բոնուսներ տվեցին, այդ բոնուսներն եղան Բաքուջեյան նավտատարի և այլնի առումով։ Այսինքն խնդիրը ճանապարհներինն է, աշխարհաքաղաքական, ու այդ համատեքստում կան քաղաքական ուժեր, որոնք կողմ են դրան, կան քաղաքական ուժեր, որոնք դեմ են դրան, համարում են Հայաստանի Հանրապետության ինքնիշխանության դեմ գործընթաց, դրան դեմ էր այն ժամանակ եղբայրս, դեմ էր Կարեն Դեմրչյանը, հիմա էլ այսքան տարի են 27-ից հետո, ընդհանրապես 99-ից հետո մշտապես դրան դեմ եմ եղել ես, ու այդ մասին բազմաթիվ անգամներ եմ ասել, իսկ որևէ մեկի, որևէ անհատի ես երբեք ուղիղ անունազգանունով չեմ ասել ու չեմ մեղադրել։ Այս իշխանությունը, երբ որ 2018-ին ցանկանում էր գալ իշխանության, հայտարարում էր, որ իրենք ամբողջությամբ կբացահայտեն, 6 տարի է անցել, իրենք իշխանության են, բայց որևիցե գործ ըստեյության չի լինում։ Դեք այդ հարցը տվեք իշխանությանը, թե ինչն է խանգարել բացահայտելուն։ Ես կարծում եմ, որ արտաքին քաղաքական հետքից բացի կա ներքաղաքական մասնակիցներ, որոնք քրեական գործով անցնում են, և այս համատեքստում բացահայտման հնարավորությունները և գործը նորից վերսկսելու հնարավորությունները ինչքանով է հնարավոր, ես չեմ կարող գնահատել, այդ լուրջ իրավաբանական խնդիր է, որովհետև վկաների միստվար զանգված բանտերում մահացան, միստվար զանգված տարբեր երկրներում մահացան ու անհետ կորան, այնքան էլ հեշտ գործ չի, անկախ նրանից ուզում է իշխանությունը հետ բացահայտել, թե ոչ։ Որ այս իշխանությանը կաշկանդող հանգամանք չկա, իրանք շատ կուզենային այդ բացահայտեն, ու շատ կուզենային, որ այդ բացահայտվեն մարդկանց վրա, ու վրա, որ ժողովուրդը կասկածում է, սրանում ես կասկած չունեմ։ Կարողանում են, թե չեն կարողանում, այդ արդեն ուրիշ խնդիր է, այդ իրավական հարթության, քննիչների և այլնի խնդիր է։